Այժմ հարգելի հեռուստատեսի տողներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում ասպարեզում այսօր տեղի ունեցած աղմկահարույց գործողությունների մասին պատմող տեսանյութը։ Խմբված ցուցարարների երկօրյա բոյկոտի ալիքը հասավ իր գագաթնակետի ժուռնալիստների ասպարեզ ակումբի դիմաց։ Զայրացած ամբոխը գրողեց ու պաշարեց ասպարեզ ակումբը, որտեղ եւ նախատեսված էր ադրբեջանական ֆիլմերի ցուցադրումը։ Ասպարեզ ակումբի պատասխանատուները, ովքեր տրամադրելու են տարածքը, կարծում են, որ ադրբեջանական ֆիլմերի ցուցադրման մեջ ոչ մի արտարոց երևույթ չկա։ Մենք սկզբունքորեն համարել ենք, որ եթե մարդը հասելիք ունի եւ տարժեքավոր է, լսողների թիվը մեծ կլինի։ Եթե անպետք բաներ է ասում մարդը, լսողների թիվ չի լինի։ Այդպես էլ առաջնորդվել ենք տեղեկապահելով լրատվամիջոցներին ու լրագրողներին, որոնք կամ հետաքրքրված եղել են, լավ լուսաբանել են, որոնք բոլորովին հետաքրքրված չեն լուսաբանել։ Այս դեպքում մարդը դիմել է ինձ մեկ ամիս առաջ, խնդրելով տարածք տրամադրել վրացական և ադրբեջանական ֆիլմերի ցուցադրության համար, ինչը ես թույլ եմ տվել, թույլ տալու բան չկար։ Ասացի, արեք ձեր միջոցառումն անցկացրեք։ Ասպարեզ ակումբը չի կազմակերպել այդ ցուցադրությունը և ասպարեզ ակումբը չի գովազդել, ասպարեզ ակումբը որևէ եկամուտ չունի այդ գործից։ Ժուռնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախակալ Լևոն Բարսեղյանի համոզմամբ ֆիլմերի ցուցադրման համար վայր տրամադրելը դեռ չի նշանակում, որ իրենք քրեական հանցագործություն են արել։ Վերջինս նաև նշեց, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ չկա որևէ օրենք, որով սահմանափակվում է ադրբեջանական ֆիլմերի ցուցադրումը։ Ես համարում եմ, որ եթե գաղափարները պոպուլյար չեն, ապա ճիշտ կլիներ, որ իրենք իրենց գաղափարները այնպես արծարծեին, որ ոչ ոք չկար այդ ֆիլմը դիտելու, ոչ թե մարդիկ ահաբեկվեին և հետաքրքրված չլինեին այլևս այդ ֆիլմը դիտելով։ Պետք է նան այդ ֆիլմը ճարեն ուրիշ տեղից, նայեն դիսկերով, բաներով, հա, կամ եթե ինտերնետում լինի, ինտերնետից։ Այստեղ լինելու դեպքում կարող է լինել շահագրգիր քննարկում։ Ցուցարարները մնացին այնքան ժամանակ, մինչև կարողացան բռնի կերպով աշկելել ֆիլմի դիտումը, պահանջելով վերջ տալ իրենց խոսքերով ազգի դավաճանությանը։ Լևոն Բարսեղյանը նշում է, որ ընդամենը հարկավոր էր բանավեճի տարբերակով հարցին լուծում տալ, եթե ցուցարար բողոքականները պահանջներ ունեին, թող ներկայացնեին։ Ասպարեզ ակումբը մնում է իր սկզբունքներին հավատարիմ, բոլոր նրանք, ովքեր ասելիք ունեն, կարող են ասպարեզ ակումբում տալ, ասել իրենց ասելիքը, վիճել, քննարկել։ Բոլոր նրանք, ովքեր հակաճառելու բան ունեն, թողքան նստեն եւ հակաճառեն։ Ադրբեջանական ֆիլմերի ցուցադրումը բոյկոտած հասարակության դժգոհությունը անկախատեսելի հետևանքների հանգեցրեց, ինչը ըստ Լևոն Բարսեղյանի դուրս եկավ պատշաճության սահմաններից։ Նաև չեմ բացառում մարդկանց դժգոհությունը այս կապակցությամբ, մարդկա չի ուզում, որ դա լինի, ես էլ շատ բան չեմ ուզում, դժգոհում եմ, մարդիկ իրավունք ունեն դժգոհել, բայց այդ ամբողջը պիտի լինի քաղաքակիրթ կանոնների մեջ, այլապես հետևանքների ծավալները ոչ ոք կանխատեսել չի կարող։ Կիմայան Շատյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։